7-րդ օրն է արդեն քարոզարշավի, ոնց է գնահատում, տեսնում ենք, որ Թայրովում եւս ջերմ ընդունելության եք արժանանում։ Այս արձագանքները ձեզ համար, այս ոգևորությունը սպասելի էր։ Իհարկե, ու ասեմ, չչափազանցնեմ, բայց ասեմ, որ սպասվածից ավելին է, ու շնորհակալ եմ մեր բնակիչներից, շնորհակալ եմ այն ջերմ մաղթանքների, այն ջերմ խոսքերի, այն ջերմ ընդունելության, այդ ամեն մի գրկախառնվելը, ամեն մի ձեռք սեղմումը, ամեն մի բարի մաղթանքը, չգիտեմ, ոգևորիչ ասվածը շատ քիչ է։ Այդ Թայրովում հիմնականը Շատ հզոր էներգիա է տալիս։ Ինչ հարցեր ձեր առաջ բարձրացրեցին այստեղ։ Ես ինչու եմ հարցնում, որովհետև կային կարծիքներ, որ Թայրովը ձեր հակառակորդների, այսպես ասած, հավանությանն արժանացած տեղ է։ Ուրեմն ասեմ, ներողություն խնդրեմ ձեզանից, բայց պետք է ասեմ, որ երևի բառը ճիշտ չհնչեց, ես հակառակորդներ չունեմ։ Մրցակիցները գուցե Այ ես մրցակիցներ, հա, հենց ձևակերպեցի, տենց, այո։ որովհետև ոչ մեկին չեմ նայում ես ինձ հակառակորդ, այո, մեր մրցակիցներն են, մեր թեկնածուներն են, չէ, չկա նման բան, դուք էլ ինձ հետ քայլում եք, տեսնում եք, երևի դուք էլ, որ իմ տեղը հարցազրույց տայք, պատասխանող կողմը դուք լինեք, դուք եւս կփաստեք այն հանգամանքը, որ չկա նման բան։ Ընդհակառակը, արժանացանք եւս, նորից կրկնում եմ, ջերմ ընդունելության, գրկաբաց ընդունելության, բուռն ծափողջուններ եղան, տեսակ բնակիչներից հավաքվել էին։ Բացառապես չի եղել տուն, որտեղ մեզ գրկախառնված չընդունեն, ջերմ չընդունեն ու խոստում տան, որ այո, վաղը օգնելու են մեզ եւս ծառայել համայնքում։ Գնում եք հաղթանակի։ Իհարկե, ուրիշ տարբերակ չկա, ուրիշ մտածելու բան չկա, գնում ենք առաջ, իսկ առջևում հաղթանակն է։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։